Ողջունում եմ բոլորին, եկեք շարունակենք ուսումնասիրությունը Հռոմեացիս 7-րդ գլխի, որտեղ մենք ամբողջ Հռոմեացիս գրքի պատկերով ենք հասկանում Հռոմեացիս 7-րդ գլուխը։ Գլխավոր կարծիքները, եկեղեցու հայրերը կամ հին աստվածաբաններ ունեին մի կարծիք, իսկ բողոքականության ռեֆորմացիայի գալուց հետո Մարտին Լյութեր, Կալվին, Ցվինգլի, Մելանխտոն նրանք ասեցին մի ուրիշ տեսակետ Հռոմեացիս 7-րդ գլխի վերաբերյալ։ Իսկ որն է մեր տեսակետը կամ ում կողմն ենք մենք անցնում, հին տեսակետի թե նորի։ Կոնտեքստ, ինչի մասին էր 6-րդ գլուխ 19 համար, նախորդ համարներ, երբ որ մենք կարդում էինք, մարդկորեն եմ ասում ձեզ մարմնիտը կարության համար, որ ինչպես ձեր անդամները ծառաներկայացրիք պղծությանը և անօրինությանը, անօրինության համար նույնպես էլ հիմա ձեր անդամները ծառաներկայացրեք արդարությանը սրբանալու համար, որտև երբ մեղքի ծառա էիք, ազատ էիք արդարությունից։ Արդինչ, ինչ պտուղ ունեինք այն ժամանակ, որոնց համար ամոթ ենք քաշում, որովհետև նրանց վերջը մահ է։ Հարցնանում եմ, որ այստեղ 6-րդ գլուխը Պողոս Առաքյալը շատ պարզ խոսում է հեթանոսների հետ և ասում է, այն ինչ որ դուք անում էիք, պղծություն է և անօրինություն, իսկ հիմա պիտի սրբվեք ձեր պղծությունից, որովհետև ամոթալի մեղքեր էիք անում։ Լավ, ինչի մասին է հաջորդ գլուխը, որ շառնակում է 6-ին, 7-ը։ Ինչ կասեիք դուք, լինելով Պողոսի տեղը, հրյաներին, որ ծնվել են, մեծացել են Աստծո ժողովրդի մեջ, որոնք չեն զբաղվել այն մեղքերով, որով զբաղվում էին հեթանոսները։ Օրինակ, ինչ կասեիք Նիկոդեմոսին, եթե Հիսուս Քրիստոսին տեղը լինեիք։ Երրորդ գլուխ, Հովանես, առաջին համարից եկեք կարդանք։ Փարիսեցիներից մի մարդ կար անունը Նիկոդեմոս, հրյաների իշխան։ Հիսուսը պատասխանեց և ասեց նրան. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը վերստին չծնվի, կարող չի Աստծո արքայությունը տեսնել»։ Նիկոդեմոսը նրան ասաց. «Մարդ, ինչպես կարող է ծնվել, որ ծեր է, միթե կարող է երկրորդ անգամ իր մոր արգանդը մտնել և ծնվել»։ Հիսուսը պատասխանեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, եթե մեկը ջրից և հոգուց չծնվի, նա կարող չի Աստծո արքայությունը մտնել։ Մարմնից ծնվածը մարմին է, և հոգուց ծնվածը հոգի է»։ Հիսուսը պատասխանեց և ասեց. «Դու ես Իսրայելի վարդապետը և այս չգիտես, ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ քեզ, թե ինչ որ գիտենք, խոսում ենք, և ինչ որ տեսանք, վկայում ենք, և մեր վկայությունը չեք ընդունում»։ Եթե երկրավոր բաներ ասեցի ձեզ և չեք հավատում, ապա ինչպես կհավատաք, եթե երկնավոր բաներ ասեմ։ Եվ ոչ ով վերջ է լավ երկինքը, և ոչ էլ երկնքից իշնող մարդի որդին, նա որ երկնքում է, և ինչպես Մովսես օձը բարձրացրեց անապատում»։ Մի քիչ երկար կարդացի, բայց միտքը որն էր. Եթե ձեր առաջ կանգնած է հրյաների իշխան, Իսրայել ժողովրդի վարդապետ, Աստծո ժողովրդի, փարիսեցի, որովհետև նրանց կյանքը մաքուր անբասիր կյանք էր, և որը ինչպես համարյա բոլոր աստվածաբանների համաձայն են, որ երբ որ նա ասում է, ինչպես կարող եմ ծնվել, որ ես ծեր եմ, նա ցանկանում է իր հոգևոր ծերության մասին ասել, որ ես այսքան մեծ հոգևոր աստիճանում եմ, ես ինչպես էլի կարող եմ դառնալ նորապաշխարած, մկրտված նորածին։ Իսկ Հիսուս Քրիստոս ասում է, երկրավոր բաներ կան և երկնավոր բաներ կան, և հոգևոր բաներ կան, որը մարդը չի հասկանում, եթե հոգուց ծնված չէ։ Եվ Հիսուս Քրիստոսը օրինակ է բերում Մովսեսի գրքից, որպիսի ինչ-որ բան բացատրի Նիկոդեմոսին, և փառք Աստծուն այս Մովսեսի օրինակը Նիկոդեմոսի վրա ազդեց, և նա դարավ Հիսուս Քրիստոսի հետևորդը։ Գլուխ 7-րդ, ինչի մասին է սկզբում, ինչպես միշտ հրյաների հետ խոսելիս, օրինակ է բերվում պարտադիր Մովսեսի գրքից, Մովսեսի հնգամածյանը հրեա ժողովրդի համար միակ ապացույցն է։ Դրանից հետո օրինակ բերվեց պատվիրանից, և վերջում Պողոս Առաքյալը իր անձնական վկայությունն է տալիս կապված այդ հարցի հետ, ինչպես փարիսեցին։ Առաջին համարը, կամ չգիտեք եղբայրք, որովհետև օրեն գիտացողների հետ եմ խոսում, որ օրենքը մարդի վրա տիրում է, քանի որ նա կենդանի է։
Ում է ուղված 7-րդ գլուխը՝ օրենք գիտացողների։ Օրենք իմացող հասկացողությունը սա վերաբերվում է միայն հрьяաներին, որովհետև նրանք միայն գիտեին Աստծո կամքը, նրանք միայն գիտեին Աստծո օրենքը եւ զանազանում էին ինչն է ճշմարտությունը եւ ինչն է սխալը եւ արտաքնապես ճշմարտության կերպարանքը ունեին օրենքում։ Այսինքն միակ նրանք էին, ովքեր գիտեին օրենքը, ովքեր գիտեին տաճարը, զոհը եւ գիտեին թե ինչպես ճիշտ պահել իրենց արտաքնապես։ Այստեղ ասում է, որ Աստծո օրենքը կենթանիների համար է, այսինքն ինչի մասին է խոսքը։ Երբ որ 10 պատվիրանները Մովսեսը կրկնեց իր մահից առաջ 5-րդ գլխում, նա վերջում մի քանի համար է ասում եւ կրկնում նույն միտքը։ Եկի 29 համար օրինակ նայենք, Իրանի թե նրանց սիրտն էլ այդպես լինել, որ ինձանից վախենալով իմ բոլոր պատվիրանները պահեին ամեն ժամանակ, որպիսի իրենց համար բարի լիներ եւ իրենց որքանց էլ հավիտյան։ Հարցը ինչու՞ է։ Ինչի համար է տրված Աստծո օրենքը, որ կյանքդ բարի լինի, այսինքն լավ կյանք ունենաս այս աշխարում, չլինես գող, չդատվես, չսպանեն, այլ երջանիկ ընտանիքում ապրես, բայց կարևորը սիրտդ համապատասխան լինի Աստծո օրենքին։ Երկրորդ համար, որովհետև մարդ ունեցող կինը իր կենթանի մարդի հետ կապված է օրենքով, բայց եթե մարդը մեռնի, մարդի օրենքից արձակված է։ Այստեղ ինչ է ուզում ասել, մարդի օրենքը ոչ թե ինչ որ իր մարդը կասի, որտեղ որոշ թարգմանությունով այդպես է թվում, ոչ, այլ Աստծո օրենքը, որը տվել էր Մովսեսի կողմից, որ թե ինչպես պիտի ամուսնական կապը հաստատվի։ Նաև Նոր Կտականում կարող եք տեսնել Կորինթացիսում եւ Տիմոթեոսում դրա հետ կապված հենց այդ օրենքը, թե ինչպես պիտի կինը եւ ամուսինը իրար հետ ապրեն։ Երորդ համար, ուրեմն քանի որ մարդը կենթանի է, նա շնացող է կոչում, եթե ուրիշ մարդի գնա, բայց եթե մարդը մեռնի, օրենքից ազատ է, որ շնացող չլինի, եթե ուրիշ մարդի գնա։ Այստեղ մենք տեսնում ենք, որ եթե մի կնոջ ամուսին դեռ կենթանի է եւ նա ուրիշ մարդու հետ է շնանում, դա կոչվում է շնություն, եւ երկրորդ ամուսնու հետ էլ նա պիտի ամուսնան այն ժամանակ, երբ որ մահացած է առաջին ամուսինը։ Այսինքն օրինական ամուսնություն եւ կամ շնություն կոչվում է միայն Աստծո օրենքով։ Հետեւաբար ամուսինը մեռնում է, կինը մեռնում է, ամեն ինչ մեռնում են, Աստծո օրենքը չի վերանում։ Ինչպես մենք կարդում ենք Եսայա 40-ի 8-ում օրենքի մասին, որը Պետրոսն է կրկնում, որ ամեն մարմին, այսինքն բոլոր մարդիկ այս աշխարում չորանալու եւ մեռնելու են, իսկ Տիրոջ խոսքը, Տիրոջ օրենքը հավիտենական է։ Տիրոջ օրենքը չի փոխվում։ Ինչքան էլ մարդիկ մահանան, Տիրոջ օրենքը չի անցնում, որովհետեւ շատերը այս երրորդ համարում տեսնում են, որ օրենքն է մահացել, իրականում մահանում են մարդիկ։ Չորրորդ համար, այսպես էլ եղբայր դու Քրիստոսի մարմնով մեռակ օրենքին, որ ուրիշի լինեք, նրան որ մեռաների միջից հարություն է առել, որ պտուղ բերեք Աստծուն։ Նայեք այստեղ Քրիստոսի մարմնով մեռակ, Քրիստոսի մարմնով մեռակ 6-րդ գլխում մենք տեսնում ենք, որ վերաբերվում է դա մկրտությանը, որ ուրիշի լինենք։ Ինչի համար ենք մենք դառնում ուրիշինը, որտեվ մենք մեղավոր ենք, բոլորս մեղանչեցինք եւ Ադամի մեղքից հետո բոլորս մեղավորներ ենք եւ պիղծ ենք։ Եվ մենք Աստված մեզ համար ուրիշ է, Քրիստոսը օտար է մեր համար, մեր էության համար նա օտար է։ Թե ինչի համար օրենքը, օրենքին մեռանք, դրա մասին շուտով կխոսենք, որովհետեւ քանի որ մարմնով էինք, մեղքի կրքերը, որ օրենքով էին զորանում էին մեր անդամներուն, որ մեղք, որ պտուղ բերենք մահին, այնտեղ պտուղ էինք բերում Աստծուն, այստեղ պտուղ էինք բերում մահին, մարմնով էինք, նշանակում է մարմնավորներ էինք, այսինքն մի ժամանակ հрьяաների մասին խոսում է, որ նրանք մարմնավոր են, բայց չէ որ նրանք թլպատված են, չէ որ նրանք ամեն շաբաթ օր գնում էին ժողովարան եւ տաճար էին գնում։ Օրենքով զորացող մեղքը, հարցը նրանում է, որ ինչքանով պարզ օրենքը ցույց է տալիս, այնքան ավելի է մեր աչքին զորանում
մեր թշնամին։ Աստվածաշունչը շատ պարզ է ներկայացնում, օրինակ, սատանայի էությունը, որպիսի մենք հանկարծ անտեղյակ չլինենք մեր թշնամուն, նկատում, որտեղ սատանան միշտ իրեն ներկայացնում է որպես թույլ արարած։ Դրա համար միշտ օրենքը զորացնում է և ավելի հրեշավոր է ցույց տալիս սատանային մեր թշնամուն։ Ահա, հիմա որոշ բաների մասին դեռ մենք կրկնենք, շաունակեցինք, բայց հիմա արձակվեցանք օրենքից, մերնելով նրան, որով բեռնված էինք, որպիսի հոգու նորոգությունով ծառայենք և ոչ թե գրի հնությունով։ Այստեղ գրված էր, որ մարդ ունեցող կինը իր կենդանի մարդի հետ կապված է օրենքով, երկրորդ համարում։ Մենք ինչու ենք բռնված օրենքով, կամ ինչի համար արձակվեցինք, որովհետև մենք ամուսին և կինն էինք մեղքի հետ, դրա համար էլ Աստծո օրենքը մեզ բռնում էր իրար հետ։ Ինչ է օրենքը, հոգի թե տար, գիրը դա հայերենում տարն է, որն է հիմա, գրի հնությունով, այսինքն հրյանները հենց պատվիրանների Աստծո օրենքի գիրն էին պաշտում և ոչ թե նրա տվողին։ Դրա համար գիրն է կարևոր, ըստ Պողոս առաքյալի, թե օրենքի հոգին։ Օրինակ, օրենքը դաստիրակ եղավ, մենք խոսում ենք Գաղատացից գրքում, որ մարդկանց թվում է, թե հեթանոսների մասին է գրում։ Միչև Հիսուս Քրիստոսի գալը օրենքը դաստիրակ եղավ։ Իրականում խոսքը գնում է հրեաների մասին, որ նրանք ապրում էին օրենքով և նրանց համար էր դաստիրակ։ Եվ այստեղ գրի հնությունը դա հրեաների համար էր, և ոչ թե այսօր իմ համար, որտև ես երբեք գրի հնությունով չեմ ծառայել, որտև ես երբ որ արդեն ապաշխարել եմ, ես ապաշխարել եմ այն ժամանակ, երբ որ Հիսուս Քրիստոսը արդեն մահացած էր։ Ամփոփում, այս հատվածի ամփոփումն անենք, հարցը ինչու՞մ է։ Եթե հիշում եք, Նաբաղը և Աբիգեյան ամուսիններ էին, որի ամուսինը Աբիգեյան շատ հոգևոր, խելացի կին էր, իսկ Նաբաղը շատ չար, բայց եթե նա թողներ իր չար ամուսնուն և գար բարի Դավիթ թագավորի հետ ամուսնանար, նա ըստ Աստծո օրենքի կկոչվեր դավաճան և շնացող, որովհետև կապ չունի, թե քո ամուսինը լավն է, թե վատն է, դու օրենքով նրան ես։ Մենք ծնվել ենք մեղավոր և օրենքով եղել ենք, պատկանել ենք սատանային։ Դրա համար էլ պետք է, որ մենք մահանանք, որպիսի սատանայի հետ, մեղքի հետ մեր կապերը քանդվեն, որպիսի մենք կարողանանք արդեն ամուսնանալ Հիսուս Քրիստոսի հետ։ Մարնավոր մարդը պահելով օրենքի տառը, եթե դու չար մարդ ես, եթե դու ապաշխարած մարդ չես, եթե դու Քրիստոսի զոհը չես ընդունել, օրենքի տառը եթե դու ցանկանաս պահել, դու կծառայես մեղքին։ Դրա համար մեռնել օրենքի տառին կամ մեռնել մեղքին դա նույն բանն է, լինել օրենքի տակ կամ լինել դատապարտված, նույն հասկացողությունն է։ Լինելով պիղծ ուզում ենք սուրբ լինել, ինչպես խոզը և մարգարիտները, չեն կարող մենք լինելով մարմնավոր պահենք Աստծո օրենքը, դեռ մենք խոսենք 8-րդ գլխում դրա մասին, հոգին մարմնին հակառակ է, դա միշտ հիշեք, որ մենք մեր էությամբ չենք կարող Աստծո օրենքները պահել։ Եթե դու ունես շատ հոգևոր և արտաքնապես շատ սուրբ, ինչպես փարիսեցիները, փարիսեցին նշում կա սուրբ, վայ ձեզ դպիրներ և փարիսեցիներ, կեղծավոր են, ինչն է խնդիրը նրանց կեղծավորության, որ անուանուխի և Սամիթի չամանի տասանորդ եք տալիս և թողում եք օրենքի ծանր բաները, դատաստանը, ողորմություն և հավատքը, սա պետք իրանել և այն չթողնել։ Հարցին ինչու՞մ է, կա օրենքի տառ, տասանորդ պիտի տրվի չամանից, հաշվում էին ամեն 10-րդը տալիս էին, իսկ հավատքը, ողորմություն և դատաստանը դա հոգևոր են, և մարմնավոր մարդը չի հասկանում, թե ոնց պիտի Աստծո օրենքի մեջ հասկանա ծանր բաները։ Հիմա այս հատված անցնելուց հետո օրենք և մեղք, այստեղ Պողոս առաքյալը նմանեցրեց օրենքին մեռնելը, մեղքին մեռնելը։ Հիմա եկեք տեսնենք արանքում ինչ նշան դնենք։ Պողոս առաքյալը ասում է, ինչ նշան դնենք արանքում։ Արդ ինչ ասենք, օրենքը մեղք է, քավլիցի, բայց ես մեղքը չէի գիտենա, եթե ոչ օրենքով։ Իրականում մեղքը և օրենքը հավասար են իրար, եթե մեկը պլուս 10 է, ուրեմն նա մինուս 10 է,
մեղքն ու շնորը հավասար են իրար, ինչպես նա է մինուս 10, այդպես է նա պլյուս 10, հետևաբար դրանք հավասար են, բայց հականիշ են, նրանք իրար հակառակ եւ թշնամի են, քավլիցի, այսինքն քավել է պետք այդ արտահայտությունը, այսինքն դա մեղքը գործեմ, եթե ես համարեմ, որ օրենքը դա չար բան է, եւ շարունակում է, եւ ցանկությունը չի ճանաչի, եթե օրենքը ասե չասեր ինձ մի ցանկանալ, մեղքը առիթ առնելով պատվիրանքով ինձանում ամեն ցանկություն գործես, որովհետև առանց օրենքի մեղքը մեռած է, եւ ես առանց օրենքի մի ժամանակ կենթանի էի, բայց երբ որ պատվիրանքը եկավ, մեղքը կենթանացավ, իսկ ես մեռա, եւ այն պատվիրանքը, որ կյանքի համար էր, ինձ մահի պատճառ եղավ։ Հարցը ինչու՞մ է, ինչու՞ համար մի ցանկանալ պատվիրան, որովհետև հրեաները, ընդունելով Հիսուս Քրիստոսին, դեռ ցանկանում եւ մտքերում շնանում էին մեղքի եւ օրենքի տարի հետ։ Եվ երկրորդը, մի ցանկանալ պատվիրան, դա 10 պատվիրանի ամենավերջն է, ամփոփումն է ամբողջ Աստծո օրենքի, եւ նա է ներկայացնում միակ պատվիրանն է, որտեղ երևում է, որ մարդը պիտի Աստծուն պաշտի ներսով, եւ սրբությունը եւ մաքրությունը մարդու գալիս է ներսից, ինչպես Հիսուս Քրիստոսն է ասում, որ արտաքնապես լվացված, իսկ ներսը պղծված եւ կեղտոտ։ Կենթանի է եւ մեռա, այստեղ ասում է պատվիրանք, երբ որ եկավ, միջև այդ կենթանի է, հետո մեռա, իրականում պատվիրանքի եւ օրենքի տարբերությունը Պողոս Առաքյալը այստեղ ցույց է տալիս, որ իմ կարծիքով ես շատ հոգեվոր եմ եղել, բայց երբ որ հոգեվոր մի ցանկանար ներսի պատվիրանը Տեր ինձ բացեց, ես հասկացա, որ այդքան ժամանակ ինձ թվում էր, թե ես հոգեվոր անձնավորություն եմ, բայց Հիսուս Քրիստոսի լույսի ներքո ես տեսա, որ շատ մեղավոր մարդ եմ։ Եթե հիշում եք, Գործկառակելոց 7-րդ, 8-րդ, 9-րդ գլխում Պողոս Առաքյալի վարքը, Ֆիլիպեցից 3:6-ում նա ասում է, ջերմեռանդության կողմն է հալածող է եկեղեցուն, օրենքին արդարության մտիկ տալով անարատ, այսինքն նա հալածում եւ սպանում էր քրիստոնեության եւ Ստեփանոսին մասնակից եղավ սպանությանը, բայց եթե օրենքին էին նայում, ինքը շատ արդար մարդ էր։ Հետևաբար օրենքի կողմից արդար լինելը եւ հոգևոր օրենքի նկատմամբ արդար լինելը դա լրիվ տարբեր բան է։ Եթե հիշում եք, Փարիսեցին ինչպես էր աղոթում, ինչպես է աղոթում Փարիսեցին, երբ ասում է, ես այս եմ անում, այս եմ անում, այս եմ անում, հետևաբար ես արժան եմ եւ նման չեմ մաքսավորին, հետևաբար Աստծո համար կարևորը մեր ներսն է, որովհետև մեղքը առիթ առած կամ սկիզբ առած պատվիրանքով խափեց ինձ եւ նրանով սպանեց, ուրեմն օրենքը սուրբ է եւ պատվիրանն էլ սուրբ, արդար եւ բարի։ Այստեղ կարծես այս խափել բառը դեռ, երբ որ նայում ենք, բերում է մեզ կոնտեքստը Ադամ ու Եվային, այսինքն երբ որ Աստված ասեց Ադամ ու Եվային, որ չուտեք, այդ պատվիրանը սուրբ էր, այդ պատվիրանի մեջ ոչ մի սխալ բան չկար, ու Աստված չար բանով չեր ուզում փորձեր իր երեխաներին։ Պարզապես Սատանան, մեղքը, չարը, միշտ Պողոս Առաքյալի մոտ մեղքը դա Սատանայի խորհրդանիշն է, որպես անձնավորություն, որը կարող է խափել, որը թակավոր է, նա տեսնելով, որ կա պատվիրան, օգտագործելով այդ պատվիրանը, միշտ Սատանան, երբ որ մենք գիտենք ինչ որ մի պատվիրան, ինքը միշտ այնպես է անում, որ մենք այդ պատվիրանը, որ լսել ենք, սկսենք խախտել, եւ այն Աստծո օրենքը, որ գալիս է Աստծո խոսքը մեր սիրտ, ինչպես թրջունները գալիս են եւ այդ տանում պատվիրանքը, օրենքը սուրբ է, Աստծո խոսքերը բոլոր գիրն էլ սուրբ են, պատվիրանքը այստեղ ըստ իրավիճի 10-րդ պատվիրանի մասին է, որ նա սուրբ է, արդար եւ բարի, հոգեոր կողմը մնում է հոգեոր կողմ։ Ահա, մարդկային էություն մինչև երբ, հարցը նրանում է, որ այստեղ հիշում եք, ես ասում եմ, որ առաջվա աստվածաբանները ուրիշ ձև էին հասկանում, իսկ այժմյան աստվածաբանները ուրիշ ձև, այժմյան աստվածաբանները այս հատվածը 13 համարից սկսած հասկանում են, որ Պողոս Առաքյալը ասում է, որ մենք մինչև մեռնելս էլ պիտի լինենք Սատանայի ծառաները, որոշ իմաստով չարկերտավոր, իսկ եկեղեցու հայրերը ասում են, որ ոչ, միչև Հիսուս Քրիստոսի ճանաչելն է
որ մենք եղել ենք սատանայի իշխանության տակ։ Ու իսկապես ես համաձայն եմ եկեղեցու հայրերի հետ, որոնք դարեր շառունակ այդպես էին կարծում այս գլխի մասին։ Օրենքը հոգևոր, նայեք, բարին հիմա 13 համար կարդանք, ապա բարին ինձ համար մահ եղավ, այսինքն բարին, այսինքն օրենքը, այստեղից սկսած բարի բառը վերաբերում է օրենքին, քավլիթի, այսինքն դա մեղք բան է, այլ մեղքը, որ մեղքն երևի, որ բարիովը ինձ մահ գործեց, որ մեղքն ավելի ևս մեղավոր լինի պատվիրանքի ձեռով։ Հարցը նրանում է, որ պատվիրանները Աստծո շատանում են, որպեսզի ցույց տան, թե ինչքան է ահավոր եւ հրեշավոր մեղքը։ Դու զգում ես, որ վատ ես, բայց երբ որ գնում ես բժշկի մոտ, նա ստուգում է քեզ տարբեր ապարատներով եւ տեսնում է, որ դու ունես քաղցկեղ, եւ քաղցկեղի կոնկրետ ճիշտ աստիճանն է ասում, իսկ քեզ թվում է դու պարզապես տկար ես։ Եվ մի բան պիտի իմանանք, որ բժիշկը իր պրեպարատներով չէ մեզ քաղցկեղով վարակել, ոչ ռենգենյան ճառագայթից է եղել, ոչ կատերից եւ այլ եւ այլ գործիքներից, այլ դա եղել է մեր մեղավոր կյանքի համար, որովհետեւ գիտենք, որ օրենքը հոգեվոր է, բայց ես մարմնավոր եմ մեղքի տակ ծախված, Պողոս Առաքյալը դա երբեր ասում, որ ժամանակվա մեջ է իրեն տանում, որպեսի ցույց տա հարյաններին իրեն սխալ տեսակետը, ասում է ես էության մարմնավոր եմ, եթե հիշում եք Հովհաննես 1:13-ում ասում է, որոնք ոչ արյունից և ոչ մարմնի կողմից, ոչ մարդի կամքից, այլ աստվածանից ծնվեցին, հարցը նրանում է, որ այս աշխարհում, եթե դու ծնվում ես ամենասուրբ մարդուց էլ անգամ, դու մարդ ես, դու մարմին ես, դու մարմնավոր ես, երբ եմ ծախվել, ասում մեղքի տակ ծախված, երբ եմ ծախվել գերության, երբ է իմ ծնողը որպես գերի, ես էլ ծնվել եմ գերության մեջ, ինչպես Գաղատացիում մենք կխոսացրենք դրա մասին, հիմա եթե ես ծնվել եմ այս աշխարհում, հետևաբար իմ տերը եւ իմ թագավորը սատանան է, իսկ ով է ինձ փրկում, շուտով դրա մասին էլ կխոսենք, որովհետև ինչ որ գործում եմ չգիտեմ, որովհետև ոչ թե ինչ որ կամենում եմ այն եմ գործում, այլ ինչ որ ատում եմ այն եմ գործում, հարցը ինչում է, մարդ, մարմնավոր մարդը չի հասկանում հոգևոր բանը, որովհետև հոգևորը հոգևորով է քննվում, եւ եթե ինչ որ չեմ կամենում այն եմ գործում, օրենքի համար վկայում եմ թե բարի է, արդ ուրեմն ոչ թե ես եմ գործում, այլ ինձանում բնակված մեղքը, որովհետև գիտեմ, որ ինձանում, այսինքն իմ մարմնում մի բարի բան չի բնակվում, քանզի կամենալը կայն մոտ, բայց բարին անելը չկա, նայ չեմ գտնում բարը իրականում բնագրում չկա, պիտի լինի բարին անելը չկա, ինձանում ոչ մի բարի բան չկա, եւ ես չեմ կարող ինձանով բարին լինեմ կամ մի բարի բան անեմ, քանզի ոչ թե բարին որ կամենում եմ, այլ չարը որ չեմ կանում անեմանում, ուրեմն եթե այն որ չեմ կամենում ես այն եմ անում, էլ ես չեմ անում այն, բայց ինձանում բնակված մեղք ամեն կողմից, Պողոս Առաքյալը ցույց տվեց, որ մարդը իրենով դեմ է Աստծո կամքին, մարդու կամքը երբեք Աստծո կամքի հետ համահունչ չէ, այստեղ ասում է ինձանում բնակված է մեղքը, ոչ մի բարի բան ինձանում չի բնակում, այլ ինձանում բնակվում է մեղքը, 3 անգամ կրկնում, եկեք տեսնենք հոգևոր մարդու կյանքում, ապաշխարած, մկրտված մարդու կյանքում ով պետք է բնակվի, արդյոք բարի բան բնակվում է թե չի բնակվում, եթե հիշում եք Հովհանես 14:15, այսօր շատ ենք Հովհանեսից խոսում, եթե ինձ սիրում եք, իմ պատվիրանները պահեք, Հիսուսը պատասխանեց նրանց եւ ասաց, եթե մեկն ինձ սիրում է եւ իմ խոսքը պահի, այսինքն պատվիրանները պահի, եւ իմ հայրը կսիրի նրան եւ նրա մոտ կգանք եւ բնակություն կանենք նրա մոտ, կամ շատ թարգմանությամբ նրա մեջ, ինչի համար է Հիսուս Քրիստոսը հանդիմանում մարդկանց շաբաթի համար, որովհետեւ մարդիկ շաբաթը մտածում են, որ դա ֆիզիկական պատվիրան է, իրականում շաբաթը դա հոգևոր է, եւ հոգևոր մարդիկ միայն կարող են պահել շաբաթը, թե չէ դա կդառնա պարզապես
ծես պարզապես տարի պաշտամունք։ Առաջի Կորինթացից 3:16, չգիտեք, որ դուք Աստծո տաճար եք եւ Աստծո հոգին է բնակված ձեզանում, եւ չգիտեք, որ ձեր մարմինները Քրիստոսի անդամներն են, այնտեղ անդամներ ուներ Սատանային էր, ապա Քրիստոսի անդամները առնեմ Պորլիկի անդամ շինեմ Քավլիցի, եւ նա, որ Տիրոջն է հարում, մեկ հոգի է նրա հետ, արդեն մենք ամուսնացած ենք եւ միության մեջ ենք Հիսուս Քրիստոսի հետ։ Փախեք Պորնկությունից, այսինքն ցանկացած մեղքից փախեք, կամ թե չգիտեք, որ ձեր մարմինները Սուրբ Հոգու տաճար են, որ ձեզանում է Աստված մեզանում է, եւ մենք Սուրբ Հոգու տաճար ենք, որ նրան Աստվածանից ունեք, եւ ձերինը չեք, ձեր մարմինը, ձեր մարմնի անդամները էլ ձերը չեն, մեծ գնով գնվեցիք, այսինքն մեղքի տակ էլ ծախված չեք դուք, դուք գնված եք արդեն, ուստի փառավորեցեք Աստծուն ձեր մարմնում եւ ձեր հոգում, որ Աստծուն, այսինքն ոչ միայն մենք պիտի փառավորենք մեր հոգով Աստծուն, ոչ թե միայն մեր ներսը պիտի Աստծո օրենքը պահի, այլ նաեւ պիտի պահի նաեւ դուրսը։ Հետեւաբար այս կարծիքը, որ մարդու մարմինը ապաշխարելուց հետո էլ է Սատանայինը, Աստվածաշունչը այսպիսի մեզ բան չի ասում։ Ուրեմն գտնում եմ այդ օրենքը, որ երբ որ ես կամենում եմ բարին անել, չարնի մոտ կա, այսինքն Աստծո ուզում եմ կամքով գնել, Սատանան ներկա է, որովհետև ես հավանում եմ Աստծո օրենքի ներսի մարդով, ամեն մարդ էլ, դա լինի հրեա թե հեթանոս, նա հասկանում է, որ բարին լավ է, հավանում է, բայց տեսնում եմ ուրիշ օրենք իմ անդամներում, բայց քանի որ նա հոգևոր չի, չի կարում անի այդ ամեն ինչը, որ իմ մտքի օրենքի դեմ պատերազմում է, այսինքն իմ մտքում ես օրենքը սիրում եմ լավ ընտանիքը, բայց չեմ կարում չշնանալ, եւ ինձ գերի է բռնում այն մեղքի օրենքով, որ իմ անդամներում է, հետեւաբար ներսի մարդ, միտք, հոգի, սիրտ ամբողջությամբ վերաբերում մարդու ներսին, մարդու հոգուն, որ պատերազմում է, այստեղ գրված է, պատերազմում է եւ ինձ գերի է բռնում, ոնց թե, այսինքն հոգեվոր մարդուն մեղքը նրա հետ պատերազմում է, նրանում եղած շնորհի նկատմամբ, եւ գերի է բռնում, էլի ստրկության է տանում, իհարկե ոչ, ես ինչ խեղճ մարդ եմ, ով կապրեցնի ինձ այս մահի մարմնից, խեղճ, ռուսերենում աղքատ, այսինքն ես ստրուկ եմ, ծառա եմ ես մեղքին, ով ինձ կապրեցնի, ով, ոչ թե ինչ, որտեղ եթե ասել ինչ կնշանակի օրենքը ինձ կարող է փրկել, կամ ինչ որ աղոթքը ինձ կարող է փրկել, կամ ինձ հավատքը, կամ ինչ որ մի բան, ոչ, ոչ մի բան չի կարող ինձ փրկել, ով, միայն անձնավորությունը, որ կարող է փրկել ինձ մահի մարմնից, մահի մարմնից, եթե նայենք 6-րդ գլխում, մահի մարմին վերաբերվում է մեղքի մարմնին, եվ այստեղ խոսքը չի գնում միջև մեռնելու օրը, որ մենք ունենանք մահի մարմին, ոչ, մահի մարմինը 6-րդ եւ 5-րդ գլխում վերաբերում է մեղավոր էությանը, այսինքն ով կփրկի ինձ այս մարմնից, որը միշտ մեղք է ուզում գործել, շնորհակալ եմ Աստվածանից մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռով, այս արդարությունը նշանակում է, որ ինքը ինձ փրկեց, որ ինքը խաչվեց Հիսուս Քրիստոսի միջոցով, Աստված փրկեց ինձ այս իրավիճակից, արդուրեմն ես ինքս մտքով ծառայում եմ Աստծո օրենքին, իսկ մարմնով մեղքի օրենքին, ինչի համար է շնորհակալությունից հետո նա կրկնում, աստվածաբանության մեջ երկու կարծիք կա, ամենակարևորը ըստ ինձ, որ դա կամ նախաբան է 8-րդ գլխի, որովհետև ինքը 8-րդ գլխում սկսում է բացատրել այս միտքը, կամ էլ նա ուզում է ասել, ես ինքս իմ ուժերով առանց Աստծո չեմ կարող Աստծո օրենքը պահել, եւ դա հենց այդպես է, ինչքան էլ դու լինես աստվածապաշտ փարիսեցի եւ հրեա, եթե քո հոգին Աստծո հոգու հետ համահունչ չէ, դու չես կարող ինքդ Աստծո օրենքը պահես, շատ կհավանես, շատ կսիրես, բայց չես կարող, դու կարող ես ծխելը թողնել, բայց դու չես կարող մտքիցդ երազներումդ անգամ հանել ծխախոտը, դու քեզանով կարող ես թողնել ծխախոտը, ինչպես ասեցի, տաճարում ոչ մի իր չէր փրկում մարդուն, դա տաճարում տարբեր իրեր կար, ոչ մի իրը չէր փրկում, եթե չլիներ զոհը եւ քահանան, հետեւաբար օրենքն էլ է իր, 10 պատվիրանն էլ էր իր, ամեն ինչ ինչ որ տաճարում էր իր էր,
եւ որովհետեւ իրը չի կարող փրկել, այլ կարող է փրկել քահանան եւ զոհը, որը Հիսուս Քրիստոսն է։ Վանքերի մասին է ուզում ասել, շատ վանքերում, որտեղ մարդիկ գնում են, որպեսի մեղ չգործեին, այդ վանքերը հետո դառնում են հասարակած տներ, որովհետև նրանք արտաքնապես ուզում են շնությունից հեռու լինեին, բայց կամ նրանց մտքերում էր այդ շնությունը մնում, շատերը անգամ իրենց նկատմամբ ոտնձգություն արեցին, այսինքն էլ տղամարդ չէին, բայց շնության մեղքերը իրանց մտքում մնացել են։ Եթե դու ֆիզիկապես չես կարող շնանալ, չի նշանակում, որ հոգեորապես դու չես կարող դա անել։ Հետևաբար Աստծո համար կարևոր է քո հոգու վիճակը, որպեսզի նրանից կախված լինի քո մարմնի անդամները։ Անորեն մարդկանց քաղաքում ամենաշատ վթարները լինում են լուսաֆորի մոտ։ Ինչի համար? Որովհետև լուսաֆորի մոտ պիտի օրենքով գնաս։ Իսկ եթե դու մարմնավոր ես եւ չես ուզում Աստծո օրենքով գնաս, հետեւաբար ամենաշատը սխալներ կգործես հենց Աստծո օրենքի մեջ։ Եթե հիշում եք, Հիսուս Քրիստոս ասում են՝ «Դուք մեղք չեք ունենա, միջև այն ժամանակ, որ ես եկա եւ ձեզ ասեցի»։ Եվ ձեր մեղքը այն է, որ դուք ասում եք, որ տեսնում եք, լավ է դուք ընդունեիք, որ կույրեք, որ չդատապարտվեիք։ Հոգևորները կարող են Աստծո օրենքը պահել, դրա մասին կխոսենք 8-րդ գլխում։ Ամբողջությամբ համահունջ է այն, ինչ որ մենք հիմա ուսումնասիրեցինք, ամբողջությամբ համահունջ է ադվենտիստական կոմենտարիային հռոմեացիս գրքի, հետևաբար բոլորիդ կոչ, բոլորիս կոչ, թող Աստված օրհնի, որպեսզի մենք լինենք հոգևոր եւ ոչ թե մարմնավոր։ Կանդիպենք հռոմեացիս 8-րդ գլխի ուսումնասիրությամբ։